մարդիկ, որոնք, ասես, հաշմանդամվել հոգեկան առողջական կենտրոններում։ Արդյոք ունեն անկախության գնալու կիրառելու հնարավորություն, եթե այո, ապա կան դեպքեր, կա դեպքեր, հնարավորություն չունեն գնալու, և դրանք արդյոք, եթե չեն ստանում, արդյոք դատարան մտել, որոշում թե ոչ։ Հաջորդ խնդիրը՝ հոգեկան առողջության խնդիրը, հարգելի լրագրողներ ջան։ Ես, տեսեք, ես չեմ ուզում, մարդկանց չի կարելի ուղղակի այսպես, ոնց ասեմ, առողջական վիճակով պայմանավորված իրենց ես պիտի ընթերցեմ ընտրական օրենսգրքի ձևակերպում, նաև սահմանադրությունից է վերցրեց։ Նայեք, ընտրելու իրավունք չունեն դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռով անգործունակ ճանաչված, քիչ ժամանակ է, բայց մնացածը ձեր հարցին չի վերաբերվում, էլ, այսինքն, տեսեք, դատարանի ուժի մեջ մտած վճռով ճանաչված անձինք այս անաշխատունակության հետ խնդրում չշփոթել, որովհետև մարդը կարող է անաշխատունակ լինել, բայց ինքը չլինել անգործունակ։ Անգործունակ ճանաչում են բացառապես այն քաղաքացիները, ովքեր ինքնուրույն իրենց կյանքը, իրենց գույքը տիրապետելու հնարավորություն չունեն։ Այսինքն դատարանը գնահատում է, որ անձը ինքնուրույն իր կյանքը, իր գույքը տիրապետելու և դատարանն է միայն անձին, դատարանը կարող է անգործունակ ճանաչել։ Եվ այդ պահից, երբ որ դատարանի այդ ակտը ուժի մեջ է մտնում, տվյալ անձը ոչ կարող է, օրինակ, եթե սեփականություն ունի, չի կարող իր սեփականություն անգամ տիրապետել։ Ես, օրինակ, լրագրող ժամանակ հիշում եմ, որ եղել էր դեպք, երբ որ նման մի քաղաքացուց երշիկով տան սեփականություն, այսինքն տունը տվել է, հա, հետո հարազատները բողոքում էին, բայց ամբողջ խնդիրը այնտեղ չեմ հիշում ինչու չէին արել, ամաչել էին, ինչ որ, այսինքն ինչ որ մեկը իմացել էր, որ տվյալ տունը սեփականատերը այդ երիտասարդն է, որը որ նման խնդիր էր ունեցել, բայց քանի որ ինքը որևէ իր անգործունակությունը դատարանում արձանագրված չէր եղել, դա չէր արձանագրված եղել, թե ոնց էին հաջողացրել, բան էին արել։ Ու իրենք այդ հարազատները ասում են, որ ընդամենը մի հատ երշիկ են տվել, ինչ են տվել, այդ տվել են այդ թղթերը ստորագրել, թղթերը ստորագրել են, տարել էին կադաստրում, գրանցել են և այլն, հետո իրանք ընկել էին ու իրանք էլ չէին կարողանում հետքը գտնել, որովհետև այդ գործարքից անմիջապես հետո տունը վաճառվել էր երրորդ կողմի, որը որ բան էր, նորմալ գնորդներ են, իրենք իսկի չէին էլ իմացել, որ, ասենք, այդ ոնց է։ Ու այդ ովքեր որ այդ արել են, անհետացել են։ Հետախուզում էր հայտարարված։ Բայց վերջ։ Ու այն գնորդը, որ կար իր, այս բարեխիղճ գնորդ էր, այդ գնորդը բանից այդ, սա ինչի համար եմ ասում, օրինակ, անգործունակ, ես սա անգործունակ ճանաչելու ինստիտուտի կարևորություն, այսինքն, ինչու է դա, այդ ինստիտուտը գոյություն ունի։ Դրա համար սա նաև սահմանադրությամբ է ամրագրված, որ դատարանի վճռով անգործունակ ճանաչված քաղաքացիները ընտրելու իրավունք չունեն։ Եվ երբեմն ուղղակի մարդիկ անդադ մեկ-մեկ շփոթում են անաշխատունակության հետ, որովհետև անաշխատունակությունը դա արդեն զուտ կարող է լինել ֆիզիկական արատ, այսինքն ֆիզիկական խնդիր մարդու մոտ։